Վերջնական հաղթանակը մերն է լինելու, քանզի ղազանչեցած եկեղեցին թեպետ վիրավոր, բայց ողանջում է։ Սուրբ ղազանչեցած զանգեր ողանջեք, թող քոչվորները ահիս նահանջեն։ Հայազգն է հաղթում, զարկեք թմբուկներ, ձեր հոգուն մատաղ, մեր քաջ այրուսներ։ Մի պահ կանգ առնենք, գլուխ խոնարենք, ընկավ զինվորը։ Լուր փարաբանենք յուր հորն ու մորը։ Բարին հիշողած, կոչեմ ապրողած, Աստված պահապան հայ զինվորին։